դրանից առաջ իշխող խմբարությունը միաձայն համախմբված առանց որևէ հարց տալու դատախազին, այսինքն որ առանց որևէ հարց ունենալու համախմբված քրեարկել դատախազական Իսկ ապահման միջոցը, որը որ իմ ենթադրություններով կապված է Պարոն Ծառուկյանի տարիքի հետ, կորոնավիրուսի առկայության հետ, Հայաստանի Հանրապետությունը, մի գուցե դատավորի կողմից դրանք հանդիսացել են ինչ-որ ձևով պատճառներ, ապահման միջոցը ընտրել այնպիսի միջոց, որը որ կապված չէ անձին ազատազրկումից զրկելու հետ. Այս հրամասին պետք է խոսել եւ այս արձանագրումները կարևոր անել, որտեղ մեր համակարգացիների մոտ, շատերի մոտ տպավորությունն է, որ այն քրեական գործը, որ հետ կապված ազգային ժողովում տեղի ունեցավ, լսումներ եւ որոշում, դատարանը բաց թողեց Պարոն Ծառուկյանին։ Ասում եմ, հաստացի, մենք ունենք միրակը, ես ասացի կարևորը կապված, որ կարային ունեն տարբեր պատճառ։ Այն որ ազատական համակարգի վերաբերյալ բազմիցս քննադատություններ են հնչել ուժի կողմից, ես ուզում էի հասկանալ այս պարագայում, երբ Ռոբերտ Քոչարյանը ազատության մեջ է եւ Դավիթ Ծառուկյանի կալանքի միջնորդությունը ներժվել է, այս պարագայում դուք դատական համակարգի վերաբերյալ անաչառության վերաբերյալ կասկածնելու եք, թե չէ։ Դատարանի դատական համակարգում գոյություն ունեցող խնդիրները հայտնի են բոլորին եւ մենք բազմիցս դրա մասին խոսել ենք, կարիք չկա ամեն դատական ռիսկից հետո գնահատական տալ, արդեն բոլորին հայտնի փաստի հետ կապված։ Դուք բոլորին ճիշտ ներողություն ունեք, տեսեք Ծառուկյանը այդ գործընթացը իդեն որակեց քաղաքական հետաքննություն։ Բայց ի՞նչ պետք է լինի։ Ստացվեց, որ ինքն իրենին է, չի կարելի դուք շարունակել։ Հիմա դուք ասում եք, որ ոչ քաղաքական հետաքննություն չի, բաղուցը իվայք եկել այդ փաստը եւ քննությունը սկսվել է։ Ընտրակաշխատի հետ կապված օրինակ բոլոր ընտրությունների լրագրողները ավելացել են հայտնի ստացի արտակի ձայնագրությունը կա, այսինքն հանրապետական ֆիզակության ձայն ապահովող նախին պաշտոնյաների պարտամավորների վերաբերյալ բազմաթիվ տեղեկություններ հայտնեցին մամուլին։ Եթե դա դուք քաղաքական հետապնդում չէ, ինչու ընտրակաշխատի հետ կապված չի ընդլայնվում շրջանակը եւ ինչու այնտեղ քննության չեն առնում իրավապահները նաեւ Հանրապետականի հետ կապված ընտրակաշխատի առանձնահատկությունները, որոնք բազմաթիվ են եղել, առաջինը որևիցե մեկը չի կարող ասել, որ դրա հետ կապված գործեր չեն լինի, եւ հենց ձեր նշած գործերի հետ կապված մենք քննությունների հակառակորդ չենք լինի, լավ։ Երկրորդը, կոնկրետ մի մեր պաշտոնյայի հետ կապված քրեական գործի շրջանակներում գտնվել է հաշվետվություն, եւ այդ հաշվետվությունը ընթացք է տրվում եւ քրեական գործ է առաջացել։ Ինչ է ասել, եթե մեկի հետ կապված չկա, ապա մյուսի հետ կապված ինչի՞ կա։ Այսինքն մենք չենք կարող մեկի մյուսի հետ համապատել եւ դրա հիման վրա այն մյուսի հետ կապված որևիցե գործողություն չի։ Վերջի վերջո ինչպես արդեն նշվել է, երկու տարբեր մեխանիզմ է գործում։ Մի պարագայում, ես չեմ ասում ինչի մասին է խոսքը, կոնկրետ որևիցե մեկին նկատի չունեմ եւ կարծում եմ բոլորը կհասկանան ինչի մասին է խոսքը, մի պարագայում եղել է աշխատանքի մեկ ձև, այսինքն օրինակ պատգամավորների թեկնածուները իրենք են հոգացել ընտրակաշարքի ծախսերը եւ ձայների միջոցով ձևավորել են վերաբերմունք իրենց ղեկավարի մոտ եւ ըստ արժանգումը ստացել են իշխանության իրենց մասնաճաշինը, որի վառ ապացույցն է ռեյտինգային համակարգով ստեղծված ընտրական օրենսգիրքը, որը արվել է իմ գնահատմամբ նրա համար, որպեսզի ընտրություններից հետո անվանական հասկանան, թե ով ինչքան ձայն է բերել կոնկրետ այս կուսակցությունը։ Եվ եղել է մեկ այլ տարբերակ, երբ որ գումարը տրվել է, որպեսզի այդ տարածաշրջանում գործողություններ կատարվի, եւ դրա դիմաց ներկայացվել է հաշվետվություն։ Սա երկու տարբեր մեխանիզմ են, որոնք աշխատել են
Հայաստանի մի հանրապետություն։ Ինչի մասին դուք բազմիցս գրել։ Ինչ վերաբերում է մնացածին, այսինքն հանրապետական հետ կապված, ես արդեն ասացի, որևիցե մեկը թող չկասկածի, հերթով դեպքերը բացահայտել են։ Կարող լինել նաև հակառակը, չէ՞։ Կարող լինել, օրինակ, Սերժ Սարգսյանի հայտարարությունը Զագրեբում, դրանից հետո մի ամիս հետո ինչ-որ քրեական գործ հանրապետական հետաքաշել, դուք ինչ ասեիք, հաստատ ասել, բա էլի կուսակցություններ են եղել, որոնց հետ կապված մամուլում հրապարակում են, ինչի իրանց հետ չկա, որովհետև իրենք ձեր հետ ինչ-որ ձևով համագործակցում են, այսինքն պետք չի փորձել գտնել մի բան, որը իրականության մեջ չկա։ Ես ներողություն եմ, չէ, ով ասեց ակտիվ քաղաքականության, ակտիվ քաղաքականության մեջ Սամվել Ալեքսյանյան ասելիս դուք նկատի ունեք անձը, թե ամբողջ համակարգը, եթե դուք կենտրոն, ես Սամվել Ալեքսյանյանի հետ կլնի, Սամվել Ալեքսյանյանը որևիցե մեկ ապահովված չի, հիմա նույն հաջողությամբ, եթե Էդվարդ Մարտիրոսյանը ասում էր Խաչատրյան, Գագիկ Խաչատրյան, ինչի իր հետ որևիցե բան չկա, եւ այլ ոչ կարող ամեն ինչ մի վարկյանում բոլորի հետ կապված, բոլորի քրեական գործեր են, ժամկետներ ունեն, հիմքերի հիմնավորության խնդիր կա, հա, հասկանում եմ, բոլորը ուզում են, ում անունը իրանք երբևիցե լսել են, որ հետ կապված ինչ-որ հրապարակում արվել, մի ժամվա մեջ որոշները նաև ուզում են, որ հրապարակում այրվել, ոչ Սամվել Ալեքսյանը, ոչ որևիցե մեկը, ոչ Ալեն Սիմոնյանը, որ եթե իր հետ կապված լինում են, հաստատ չեն խուսափել, իսկ գործընթացը շարունակվում է, բայց նաև մի բան ֆիքսեն, այո, դատական համակարգում մենք այսօր խնդիրներ ունենք և դրա մասին խոսել է, և այդ խնդրով այսօր զբաղվում են և զբաղվելու է։ Պան Սիմոնյան, այսօր լուսավորչական հանրապետության ղեկավարն ասում է, ես հուշացնում եմ, որ հանկարծ ավեն ժողովը հայտարարություն չլինի, քանի որ պետք է դատախազի ներկայացրած փաստաթղթերը հիմնավոր լինեն, և փաստորեն ասում 87 հոգի քվեարկեցին կողմ, սակայն հետո դատարանը չկանանավորեց Գագիկ Զարուկյանին, այս մասով կխնդրեմ ձեր մեկնաբանությունը, հստերության արդյունքում է, որ հայտարարակ եղան այդ անձին, ովքեր կողմ քվեարկեցին ներկայացրած միջնորդագրերին, սակայն հետո տվյալ անձը չկանանավորվեց։ Հարմանքյան ասել, որ հայտարարակ եղան այդ անձին։ Ոչ, նա նշում է, որ զգուշացնում է, որ Ես կարծում եմ, նախ եւ առաջ պարոն Մարուկյանը պետք է իր հետ կապված մտահոգությունները զբաղի, իր վարկանիշի, իր հայտարարակ լինելու չլինելու կամ անհաջող իրավիճակում գտնվելու կապված։ Վերաբերում է իր հայտարարության իրավական առումով, դատարանը չի արդարացրել Գագիկ Ծառուկյանին և չի ասել, որ այն մեղադրանքները, այն տեքստը, որը որ ներկայացրել է ազգային ժողովում, առոչինչ է և հիմնավոր չէ, ընդամենը խափանման միջոցը, որը մամուլում իդեր գտած տեղեկությունների համաձայն բողոքարկվելու է, համարել է, գտել է, որ մեկ խափանման միջոցը փոխարինել մեկ այլ խափանման միջոցը առաջարկել է, և հիմա իրար հերթ չտալով գալ ասել, որ ես ասում եմ, պարոն Մարտիրոսյան, ես վերջի մտածի սովորություն, ինչ լինում է, ինքը նախապես ասած է լինում, և դրա հետ կապված որևից է զարմանքայտել, կարծում եմ, դուք էլ արդեն պետք է սովորեցիք։ Պանոս Սիմոնյան, այսօր դուք տեղեկ եղել, որ պետք է խուզակեն Գագիկ Ծառուկյանի առանձնատունը, նաև ազգային ժողովի նախագահ տեղեկ եղել է, որովհետև այն ժամանակավորվածին Գագիկ Ծառուկյանը դեռ մեկ պարտամավորական անձնակազմ, և այդ օրը բացի խուզակությունից եղան նաև ԱԱՀ երեք հրաշալիություն ներսարարձուք, նաև անհատության կանխարգված, ինչպես նաև պարտամավորական անձնակազմ Ես տեղյակ չեմ եղել, ես ասեմ ավելին, նախորդին երեկոյան մենք ունեցել ենք վարչության միստ, և վարչության միստի ընթացքում նույնիսկ դրա մասին չի խոսացվել, և որևիցե մեկը չի իմացել, ես տեղեկացել եմ Արման Աբովյանի ուղիղ գծերից, ինչից մենք պատգամավորի հետ այդ ժամանակ որը դեռևս ուներ պատգամավորական անձնային մխելություն։ Ես չգիտեմ խորհրդանանի նախագահ տեղյակ եղել թե ոչ, ենթադրում եմ, որ ոչ, որտեղ միասին են դրա վարչությունների ընթացքում և դրա մասին որևէ ցույց չի։ Ժամանակական փոփոխությունների հետ կապված նախագիծը, որ այսօր արտահերթով պիտի քննարկվի, արդեն իսկ նշում են Լուսավոր Հայաստանի մասնավորապես նշում են, որ սա հակասահմանադրական գործընթաց է, առանց այդ նաև հրապարակումներ կան այն մասին, որ իշխանության յուրացման հետ գործ ունի։ Ես կարծում եմ, սահմանադրական գործընթացը շատ ավելի արագ է պետք անել, և ներողություն եմ խնդրում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, դատական համակարգում գոյություն ունեցող ճգնաժամը այսքան երկարաժամկետ ծավալով չլուծելու, և իրենց նյարդայնությունը ես հասկանում եմ, կապված վերջին որոշումների հետ կապված, բայց ուզում եմ նաև վստահեցնել, որ
այն ինչի համար իրենք պատվիրակել են մեզ որպես իշխանություն, մենք իրականացնելու ենք եւ իրականացնելու ենք հնարավորինս արագ։ Հասնելու են այսօր Արման Բաբաջանյանը հրապարակում էր ավել անդրադարձել էր առաջնային կայքում հրապարակվածքին, ասել էր, որ կատվերներ դուրսության ապրում էր հրապարակում, հետո նշվել էր, որ որովհետև ես երկու կայքում տեսա դրված, մեկում արդեն հեռացվել էր, մյուսը ենթադրում եմ հեռացվի, նման բան չկա։ Նման բան չկա, ես երբևիցե որևիցե մեկ հետ կապված բան չեմ տեսել, եւ նման հայտարարություն իրականության մեջ գոյություն չունի։ Կարող եք տեսնել Պարոն Բաբաջանյանի մեջ, ինչպես նաեւ կարող եք տեսնել, այստեղ առաջին կայքի մեջը, որտեղ նման հրապարակում չկա, իսկ ինչ վերաբերում է ընդհանուր Արման հետ գաղափարին, ես երբևիցե նման խոսակցություն առաջինի աշխատակիցներից որևիցե մեկի չեմ մտածել։ Եվ իդեպ ասեմ, ես նույնիսկ զարմացել եմ, որ նման տեղեկությունը դուրս եկել, որտեղ թերահավատոր են մտնում, որ ինչ-որ նման տես հանդիպումա տեղի ունեցել, ես վերջերս դիմացել եմ, ինչ-որ ինչ բան ասել, ես թերահավատոր եմ։ Այսինքն չեք հավատում, որ Հայաստանը Սերսարքսյանի հետ մտածել։ Այդ օրը, ես անկեղծ կարծիք ասեմ, ես չեմ հավատում։ Այդքան քննադատելով անդ, այդ մի հրապարակում